Ժորժ ջան, մի րոպե լռություն, խնդրում եմ։ Բարև ձեզ, լրատվամիջոցների սիրելի ներկայացուցիչներ, բարև ձեզ, սիրելի ընկերներ, գործընկերներ, աջակիցներ։ Նախ ուզում եմ բոլորիդ անչափ շնորհակալություն հայտնեմ աջակցության այսպիսի շռնդալից դրսևորման համար։ Իսկապես խորապես զգացված եմ եւ երախտապարտ եմ ձեզ բոլորին եւ, ի դեպ, ձեր բոլորի աջակցությունը ես զգացել եմ նաեւ այս 2 ամիսների ընթացքում, երբ ես գտնվում էի կալանավայրում, բայց հնարավորություն կար տեսնելու այս աջակցության բոլոր գործողությունները, որոնք իսկապես անչափ ուժ, եռանդ եւ ոգևորություն են ինձ տվել։ Երկրորդը, ես անկեղծ ասած այսօր գալով ես չէի կարող կանխատեսել արդյունքը։ Չէի կարող կանխատեսել, որովհետև իրավական հարթության մեջ բնականաբար դատավորը ընդունել է իրավաբանության տեսակետից միակ հնարավոր որոշումը, բայց բոլորը գիտեք, որ մեր երկրում միշտ չի, որ իրավունքը գործում է։ Ուստի նաև ուզում եմ հատուկ անդրադառնամ դատավորի իսկապես դրսևորած արդարամտությանը, նրան, որ նա առաջնորդվել է օրենքով, հուսով եմ, եւ մյուս դատավորներն էլ իրականում օրինակ կվերցնեն դատավորից եւ իրանք եւս կառաջնորդվեն օրենքով այս որոշումներում, որովհետեւ իսկապես մեր երկրում կալանքը չպետք է լինի պատժի եւ նաեւ խոշտանգման միջոց։ Ասեմ ձեզ անկեղծ, նորմալ մարդու համար կալանքը այն կալանավայրերում, որոնք մենք ունենք, որոնք գերբնակեցված են, կեղտոտ են, հակասանիտարական են եւ այլն, դրանք խոշտանգման միջոց են։ Այսինքն խոշտանգվել եք կալանավայրի։ Չէ, ես չեմ ասում, որ ես անձամբ խոշտանգվել եմ։ Պայմանները վատն են, չէ՞։ Տեսեք, ոչ թե իմ, բոլոր կալանավորների պահպանման պայմանները այդ կալանավայրերում վատ են, որովհետև իրանք գերբեռնված են, որովհետև այնտեղ հակասանիտարական վիճակ կա, պատերը նեխած, խոնավության մեջ եւ այլն, չեմ ուզում շատ տարածվեմ, ուղղակի մարդ, որ մի անգամ մտնի դա տեսնի, կհասկանա, որ դա ընդհանրապես կալանավորներին խոշտանգելու միջոց է, ընդհանրապես, ոչ թե ինձ անձամբ։ Հիմա այսօրվա որոշումը իմ համար չի կարելի ասել, որ կանխատեսել էր։ Ես գալիս եի այսօր պայքարը շարունակելու տրամաբանությամբ, ես չգիտեի դատարանը ինչ որոշում կընդունի, բայց նորից ուզում եմ դրվատանքս արտահայտեմ այն որոշման համար, որը դատավորը ընդունել է։ Հիմա մենք շատ հաճախ վերաբերվում ենք ազատությանը որպես ամենակարևոր հարց, բայց իմ տեսանկյունից ամենակարևոր հարցը նաև այս անհեթեթ մեղադրանքը հիմնարար հերքելն է, եւ եթե դուք ուշադրություն դարձրեցիք, ես ասացի, որ սա ուղղակի իրականության բացահայտ նենգափոխում է տեղի ունեցել եւ դատախազը պարզապես չպետք է ստորագրեր այսպիսի մեղադրական եզրակացություն։ Այն, որ նա ստորագրում են այսպիսի մեղադրական եզրակացություն եւ գալիս են, դա նրան օրինակ անհույս փորձում են կարճել քաղաքական հետապնդումը շարունակելու իրենց այսպես ասած հիվանդագին տրամաբանությունից եւ այդ տրամաբանությունը գնում է դուք գիտեք ումից, գիտեք ումից, այն մարդուց, որ երեկ տալիս էր մամուլի ասուլիս եւ բողոքում էր մեր դատական համակարգից։ Բողոքում էր մեր դատական համակարգից։ Հիմա ազատության մեջ ձեր հաջորդ Ազատության մեջ իմ հաջորդ քայլերը իմ աջակիցներին մոտենալ եւ ողջունելն է, բնականաբար այս մեղադրանքը քարը քարի վրա չթողելն է, քարը քարի վրա։ Այս նաև պետք է ասել հետևյալը, ես 2 ամիս բացակայել եմ իմ բնականոն գործունեությունից, իմ գործընկերներից, իմ համախոհներից, իմ աջակիցների հետ աշխատանքից։ Հաջորդ բանը տարածել մի 2 րոպե հանգստանալուց եւ ուշքի գալուց հետո բնականաբար նաև ընտանիքից վերադառնալ է այն ամեն ինչին, ինչ մեր կյանքն է, մեր կներեք գործունեությունն է, մեր պայքարն է եւ ինչի համար մենք իրականում նաև այս ամբողջ բեռը մեր վրա տանում ենք։ Պարոն Չալափյան, նայեք, մինչ դուք կալանավայրում էիք, Ազգային ժողովը մեկնարկեց իր աշխատանքները, ձեր աջակցած ուժն էլ այնտեղ է։ Ինչպես եք այս ընթացքում, եթե հասցրել եք հետևել, գնահատում ընդդիմության աշխատանքը խորհրդարանում եւ արդյոք ընդդիմությունը կկարողանա այս անգամ դիմակայել այն դրվագներին, այն անարդարություններին, որոնց մասին դուք եք բարձրաձայնել։ Ես անկեղծ ասած կարծում եմ, որ մեր նաև իմ անձնական բացակայությունը այդտեղ որոշակի բացասական դեր է ունեցել եւ պատահական չի իմիջիայլոց, որ այս իշխանությունը փորձել է գլխատել ընդդիմության տարբեր համառ, անսասան, անվեհեր ղեկավարների, հա, մենակ իմ մասին չի խոսքը։ Դուք գիտեք, ասենք Թևանյանն է, Ծառուկյանն է եւ այլն։ Ես կարծում եմ ընդդիմությունը պետք է շարքեր ինչ-որ իմաստով միավորի, որպեսզի կարողանա այն դեմագոգիայի հեղեղը, հեղեղը պարզապես, որ լցվում է քաղաքացիական պայմանագրից ամեն օր մեր ժողովրդի ականջները, այդ դեմագոգիայի հեղեղին դիմագրավել։ Երբ որ մարդիկ փորձում են մեզ մեղադրել, մեղադրել նրա մեջ, որ մենք օրինակ հակաթուրք ենք։ Ասենք երբեք պատմության մեջ չեն մեղադրել, չէ, հային, որ ինքը հակաթուրք է, որտեւ բնական է, որ եթե մեկը քեզ կոտորել է, դու իր նկատմամբ որոշակի բան պետք է ունենաս, չէ, վերապահում։ Հիմա ազգային ժողովում քաղաքացիական պայմանագրի կարկառուն դեմքեր դուրս են գալի ընդդիմությանը մեղադրում են նրա մեջ, որ իրանք տեսնում եք հակաթուրք են, չեն սիրում թուրքերին, կամ ինչպես կարելի է, ինչպես կարելի է չճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Դե մենք ճանաչել ենք, դուք ո՞նց չեք ճանաչում։ Ես ուզում եմ առիթից օգտվեմ եւ ասեմ ՔՊ-ի բոլոր, այսպես ասած, կարկառուններին. չենք ճանաչում Արցախը Ադրբեջանի կազմում, չենք ճանաչում ու չենք ճանաչելու։ Եւ ավելին, ամեն ինչ անելու ենք, որ մի օր մեր արցախցի հայրենակիցները վերադառնան իրանց հայրենիք, արժանապատիվ եւ անվտանգ կյանքով ապրեն իրանց հայրենիքում։ Այդ իմ պատասխանն է ձեր հարցին։ Պարոն Զարդաբյան, անոնս հնչեց երեկ ձեր նշած անձի ճեպազրույցի ժամանակ կառավարության նիստից հետո, որը նշեց անկլավները, ակնհայտ է, որ Տիգրանաշենը քյարքի անվանեց եւ այլն, որ դրանք պետք է հանձնվեն տան։ Հիմա ընդդիմությունը եւ ներսում ազգային ժողովից եւ դրսում ինչ պետք է անի, դուք էլ փաստորեն ազատության մեջ եք, որպեսզի չպետք է թույլ տանք, չպետք է թույլ տանք, պետք է հասկանալ հետեւյալը, նախ այդ անկլավները ոչ մի անկլավ էլ չեն։ Հայաստանի Հանրապետությունը, երբ որ անդամակցել է Խորհրդային Միությանը, դա Հայաստանի Հանրապետության տարածքներ են եղել, ապօրինի փաստաթղթերով են դրանք հանձնվել Ադրբեջանին, չկա որևէ օրինական փաստաթուղթ, որը հաստատում է այդ անկլավների հանձնումը Ադրբեջանին, եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի դա տեղի չունենա, որովհետեւ դա Հայաստանի անդամահատման շատ կարճ ճանապարհ է։ Հայաստանի կենտրոնական մասը Սյունիքից եւ Վայոց ձորից կտրելու շատ կարճ ճանապարհ է։ Պետք է դա թույլ չտանք։ Եկեք այսօր դրանով սահմանափակվեմ, էլի, հաշվի առեք, որ 2 ամիս այնուամենայնիվ եղել եմ բանից դուրս, շրջապետում։ Շնորհակալություն։ Արդարություն! Արդարություն!